Նախընտրական շրջանում ընտրապայքարին մասնակցող քաղաքական ուժերը շարունակում են ներկայացնել իրենց դիրքորոշումները, ծրագրերն ու առաջնահերթությունները։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Իջևանի շտաբը համակարգում է քարոզարշավի հանդիպումները, կազմակերպում համայնքային այցերը։ Կուսակցությունը մարզի տարբեր համայնքներում անցկացնում է հանդիպումներ, ներկայացնելով իր նախընտրական ծրագրի հիմնական դրույթներն ու առաջնահերթությունները։ Քարոզարշավի ընթացքում առանձնահատուկ շեշտադրում է արվում խաղաղության օրակարգին վերաբերող մոտեցումների վրա։ Քարոզարշավի մեկնարկի օրվանից շտաբը իրականացնում է ակտիվ քարոզչական գործունեություն։ Օգտվում ենք օրենքով սահմանված բոլոր միջոցներից, իրականացնում ենք բակային հանդիպումներ, օգտագործում ենք մեդիա հարթակներ։ Քարոզարշավը ընթանում է իր բնականոն հունով։ Մենք որպես կառավարող կուսակցություն ներկայացնում ենք մեր կատարած աշխատանքներ, ինչպես նաև մեր ապագայի ծրագրերը, շեշտը դնելով խաղաղության վրա։ Ուրախությամբ պետք է հայտնեմ, որ մեր ծրագրերը հավանության է արժանանում մեր բնակչության մեծամասնության կողմից։ Կա ընկալում, որ բոլոր այս աշխատանքները կարող են կրկնապատկվել միայն խաղաղության պայմաններում։ Տավուշ Մեդիան շարունակում է հետևել մարզում ընթացող քաղաքական գործընթացներին, ներկայացնելով տարբեր քաղաքական ուժերի տեսակետներն ու հանրային հետաքրքրություն ներկայացնող թեմաները։